Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, իրականում լրջագույն փուլ է ապրում հայ ժողովուրդը իր ինքնիշխան պետականության հաստատման ճանապարհին, եւ այս փորձությունը մենք պատվով կարելու ենք ու անցնելու ենք։ Վերադարձնեմ որոշ մարդկանց խոսքեր, կոչանալով շատ բան մոռանալ։ Հիմա Հայաստանին դավաճանելը ուրանալը դավաճանություն է։ Այ հիմա Հայաստանի ուրանալը դավաճանություն է։ Պետք է հիմա իմ խորը համոզմամբ ողջ հայ ժողովուրդը միաձուլվի, մոռանա բոլոր տարաձայնությունները, ներքին եւ արտաքին, եւ մենք մեզ պահենք ինչպես պատերազմում։ Առիթ եմ ունեցել շեշտելու, բազմիցս չի ավարտվել պատերազմը։ Մի քանի անգամ ասել եմ ես դա վերջին ամիսներին։ Եվ այսօր ամենակարևոր փուլն ենք ապրում մեր ինքնիշխանության հաստատման։ Մեր հակառակորդները նախ եւ առաջ հաշվի են առնում մեր ներքին անհամաձայնությունները նման սանձարձակ լկտիություն դրսևորելիս։ Նրանք պիտի հանդիպեն խուլ պատի։ Նրանք պիտի համոզվեն, որ մենք ամեն ինչ կդնենք մի կողմ հանուն մեր պետության, մենք ինքնիշխանության, եւ հիմա այդ պահն է։ Սա առաջինը։ Ես կարծում եմ, ցանկացած մարդ, ով այսօր չգիտակցի Հայաստանի եւ կուրանա Հայաստանը, կհամարվի դավաճան։ Հիմա չի կարելի թույլ տալ նման բան։ Եվ այս դահլիճը պիտի մի ազատաթոր չլիներ հիմա։ Հուսով եմ վաղ այդպես կլինի, եւ մենք չենք սկսի միմյանց մեղադրել, մոռանանք այդ ամեն ինչը։ Ես կարծում եմ, քաղաքական իշխանությունը պիտի լուծում գտնի, եւ ես կողմեմ, որ մենք պատերազմական իրավիճակ հայտարարենք երկրում։ Էլ ո՞նց է լինում պատերազմը։ Երկրորդ, ցանկացած պետություն ունի իր անվտանգության բարձիկները։ Մեր պետությունը երկու նման բարձիկ ունի՝ Ռուսաստան ու ՀԱՊԿ։ Չեն աշխատի այդ բարձիկները, պետք է հրաժարվենք այդ բարձիկներից։ Մենք ժամանակ չունենք։ Թող իրենք մտածեն։ Պարտավորությունը մենք չենք ստանա։ Իրենք են ստանձնել պարտավորություն։ Ռուսաստանը պարտավորություն է ստանձնել, թող մտածի կատարումա թե չէ։ Ռուսաստանի նախագահը ստորագրել է, թող հաշիվ տա իրեն, իրեն ստորագրությունը հարգող կա թե չկա իդեմս Ադրբեջանի լկտի ղեկավարի ու ֆաշիստ ղեկավարի։ Ինչքան մենք դինեինիմներ անենք ստենց։ Ես չեմ կարծում, որ մենք ճարահացյալ վիճակում ենք։ Երկու տարի է քաղաքականությունը դրսից պարտադրվում Հայաստանի ներքին ուժերի միջոցով, անկառավ կառավարելության քաոս ստեղծել Հայաստան, չստացվեց, չի էլ ստացվելու։ Հիմա ամենավտանգավորը կառավարելության քաոսն է, որ պիտի մենք բացառենք դա։ Եվ ես վստահ ասում եմ, մեր ժողովուրդը խառնվելու ոչինչ չունի, ծանր իրավիճակ է, բայց այն պահն է, երբ որ հայ ազգը պիտի միավորվի։ 20 թվականի պատմությունը ուզում եմ մեվզին նորից փաթաթեն, չի ստացվելու։ Սա նոր չի մեզ համար որպես ազգ, տեսել ենք այս ամեն ինչը։ Եվ հիմա մենք պատմությունից մի դասեր քաղենք եւ վերջնական հասկանանք, մենք իզորու ենք մեր շահերը պաշտպանել, մենք պարտավոր ենք անվտանգության բարձիկներ ունենալ, որևէ պետություն նման հարց լուծում է իր համար։ Թող այդ անվտանգության բարձիկների կողմերը մտածեն իրենք այդ բարձիկի դերում է, թե ծակած փուչիկ է։ Շնորհակալություն։